զայս նշանը։ Բարի ընթացք ենք մաղթում, թող Տիրոջ ողորմությամբ ընթացքը լինի խաղաղության, աստվածային շնորհների եւ ինչպես աղոթքի մեջ խնդրեցինք, ձեր հույսը, որ դրել եք Տիրոջ վրա, այդ հույսով միշտ կարողանաք Քրիստոսով ձեր առաքելության մեջ հաղթանակած եւ ձեր արդարությամբ կատարած վաստակի արդյունքը կարողանաք վայելել։ Ժամանակակից եւ ժողովրդական վարպետների ձեռագործ աշխատանքների լավագույն եւ չկրկնվող օրինակների մեկտեղում, մեկ վայրում Unique Modern Armenia Ումա խանութ սրահը, որը եւս հանդիսանում է ՀԱՅԿ հասարակական կազմակերպության կարևոր ծրագրերից մեկը, նպատակ ունի իր գործունեությամբ նպաստելու մի շարք սոցիալական ծրագրերի իրականացմանը։ Խանութ սրահում ցուցադրվող եւ վաճառվող յուրաքանչյուր ապրանքի վաճառքից ստացված հասույթի շատ կարևոր մաս ուղղվելու է մեր կանոնադրական նպատակների, այսինքն սոցիալական ծրագրերի իրականացմանը, որոնցից ուզում եմ հատկապես առանձնացնել մի կտոր հաց բոլորին բարեգործական նախագիծը, որն իրականացնում ենք Արարատյան Հայրապետական թեմի հետ համատեղ։ Խանութի հիմնադիր Սուսաննա Վերմիշյանը նշում է, նպատակ են ունեցել համախմբել բոլորին ու կարծում է, որ իրենց մոտ ստացվել է։ Ավելի քան 50 կազմակերպություն են գտել, ում արտադրությունները չունեն կրկնօրինակ, շատ անգամ նույնիսկ աշխարհի մակարդակով, լինի դա թղթային ինչ-որ ապրանք, գրքեր, տետրեր, լինեն դա կոսմետիկայից որևէ արտադրանքներ, լինի դա շոկոլադ, լինի դա թեյեր, ամենա հետաքրքիրներին են գտել։ Մեր զրուցակցի խոսքով փորձել են գտնել նրանց, ովքեր յուրահատկություն ունեն եւ տարբերվում են շուկայում։ Ստեղծել եմ ինտրովերտների խանութ, որ մարդը, երբ որ ուզենա գտնի ինչ-որ հետաքրքիր բան, գտնի շատ հաճելի բուտիկ միջավայր, որտեղ լինի հաճելի հոտ։ Որպես այս գաղափարի հեղինակներ անելու են ամեն ինչ, որպեսզի հաճախորդների համար լավագույն միջավայր ապահովեն։ Պետք է լինեն ոչ միայն իրեր, այլև էմոցիաներ, տրամադրություն։ Խանութը կոչվելու է Ումա, որը բացվում է որպես Unique Modern Armenian, այսինքն ունիկալ, ժամանակակից եւ հայկական, եւ մենք շատ խստորեն պահում ենք այդ կոնցեպտը։ Նշում է, սահմանվել է հետաքրքիր ֆորմատ, Հայաստանում գործընկերներին նման յուրահատուկ համագործակցության հրավիրելու առումով առաջինն են։ Եվ միշտ ասում եմ, ինչքան իմն է, այդքան էլ ձերն է այս խանութը։ Ինչու ենք մենք սահմանել տենց հետաքրքիր ֆորմատ, մանրամասները չեմ բացահայտել, բայց մեր բոլոր գործընկերները այդ ֆորմատի հետ համաձայնվել են։ Ինձ փնտրիր լեռներում, հովանուդ ամպի տակ, լանջապած անտառի Այս օրորոցներ են, ըստ ինձ նորաթուխ մայրիկների համար լավագույն նվերը, որը կտա հնարավորություն մամային հանգստանալ եւ երեխային լսել մեր ամենասիրուն օրորոցային երգերը։ Կազմակերպություն էլի միակը, որը անում է քարտեզներ։ Այն քարտեզները, որը դուք կարող եք կպցնել պատերին եւ ձեր երեխաները կիմանան ձեր եւ մեր ազգի եւ հայրենիքի պատմությունը։ Այս մոմերը, որոնք ես շատ-շատ եմ հավանում, արտադրվում են իրանք Լիտվայում, որովհետև Հայաստանում նույնիսկ այդ տեխնոլոգիան դեռ չկա։ Աշխատում են օֆիցիալ պայմանագրով ազգային պատկերասրահի հետ։ Սուվենիրներից նաև ունենք Թորոսյան բրենդի ներկայացրած այսենց ձեռքի աշխատանքներ։ Բացի սրանից ունեն շատ հետաքրքիր ստատուետկեք արծաթից, ես ոսկեպատ։ Հիմա հենց հիմա մեր մոտ ներկայացված չեն, որովհետև ուրիշ ցուցահանդեսի են, բայց մեր մոտ անպայման իրենք կլինեն։ Սուսաննա Վերմիշյանը խոստացել է, անմիջապես բացումից հետո սկսելու են աշխատել մնացած մասնաճյուղերի բացման վրա, որոնք կլինեն եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս։ Ցանկացած նախագիծ, որ իրականացվում է մեր թիմի կողմից, ի թիվս այլ նպատակների, համախմբվում է մեկ կարևոր գաղափարի շուրջ՝ մասնաբաժին հատկացնել բարեգործական նախագծերի իրականացմանը եւ առաջնորդվել «Երջանկացիր, երջանկացնելով» կարգախոսով։ Ինչու եմ այս ամեն ինչը ասում։ Նախ, շնորհակալություն հայտնելով մեր բոլոր գործընկերներին, ովքեր իսկապես ջանք ու եռանդ չխնայեցին կարևոր գործի մասնիկը դառնալու համար, այլ նաև վստահեցնել մեր գնորդներին, որ ոչ միայն գնելու են իսկապես հայկականը, ազգայինը, յուրահատուկն ու չկրկնվողը, նպաստելու են թե ժողովրդական վարպետների աջակցման հարթակի զարգացմանը ու նաև ավելի ճանաչելի են դարձնելու երիտասարդ հայ հեղինակների ձեռագործ աշխատանքները, այլև ուղղակի դառնալու են բարեգործոն։ քանզի ցանկացած ապրանք գնելով բարի գործ են կատարելու, ինչը ամենակարևոր բաներից է։ Նշենք, որ խանութ սրահը գտնվում է Վերնիսաժում։